Duc în casă, zezun pohar în cuvârcăc. Ce, ești cam hartunul? Ce, duc camera mea a cele cu arcele Ce, ești cam asum în cuvârcăc? Ես ասում եմ ինքը ասեց ում քվյարկի որ դու քվյարկեցիք թե ինքը իրականում քո քվյարկեց Այդ ես ասում Մի վարկան դուք իրան ասեցիք թե ում օգտին քվյարկի թե ինքը Չէ դուք անուն մի ասեք բայց դուք ասեցիք թե ում ում տեղը պետք է չկա դնի Չի շուտ Հա Ben koşki fabrikeyim. Endel kenen tutarı gjan. Ընտրելու իրավունք ունի Հիվանդը։ Ինքը ներկայացել է անձնագիր։ Իր անունը ցուցակի մեջ կա։ Մենք ոչ մի իրավունք չունենք իրան արգելելու ընտրելու։ Իսկ եթե Հիվանդը իրան պետք է հանձնային համապատասխան հիվանդանոցում, ընդեղ էլ իրան գրանցումից էին հանում, թե հաշվառումից էին հանում, որ ինքը ցուցակի մեջ չներ։ Ինքը նորմալ է եղել նորմալ։ Այսինքն անձնագրով ցուցակի մեջ ինքը կա։ Քանի որ տվյալ անձը հոգե բուժարանում չի գտնվում, գտնվում է տանը, իրավունք ունի ընտրելու։ Իսկ եթե նա գտնվել հոգե բուժան, դա արդեն մեր խնդիր է, եթե ցուցակը եկել է, քանի որ իր տան անդամները, շրջապատը շենքը, բողոք չի ներկայացրել, որ տվյալ մարդը վնաս է ներկայացնում տանը, ինքը գտնվում է տանը։